Հաջորդ ելույթի համար Նազելի Բաղդասարյան, Իմ քայլը խմբակցությունից։ Մեծ արգո նախագահություն, հարգելի գործընկերներ, հարգարժան մեր հայրենակիցներ։ Այսօր իմ հայտարարությունը հուսամ, որ զգոնության կոչ կլինի, որովհետև ցավոք սրտի հայաստանյան իրականության մեջ ունենք մեկ խնդիր, որն անժխտելի է։ Հեղափոխությունից անցել է 11 ամիս, բայց ցավոք սրտի կան միջին օղակում որոշ պետական պաշտոնյաներ, որոնք դա չեն գիտակցում։ Ցավոք սրտի այդ իրողությունը խիստ արտացոլված է մարզերում, և հենց մարզերից է մենք ազդակներ ենք ստանում, որ հեղափոխության ամբողջ սպեկտրը ազդակները չեն հասել տեղ։ Որովհետև այստեղ մանր ու միջին որոշ պաշտոնյաներ շարունակում են բանեցնել չինովնիկի կեցվածք, չինովնիկի ձեռագրով ու չինովնիկի մտածելակերպով։ Եվ ցավոք սրտի սա քաղաքացիների մոտ առաջացնում է մի այնպիսի տրամաբանություն, որ ոչինչ չի փոխվել։ Ժամանակին որոշ քաղաքական հայրերի հովանավորությամբ պաշտոններին ու աթոռներին հավակնած ու այժմ այդ աթոռները զբաղեցնող չինովնիկները չեն փոխվել։ Եվ գիտեք ինչն է, որ ինձ համար զարհուրելի է, որ այսօր կան մարդիկ, պետական պաշտոնյաներ, որոնք համարձակվում են քաղաքացիների հետ կամահրանքով խոսել։ Նրանք դեռ չեն գիտակցել, որ Հայաստանի Հանրապետությունում մարդը գերագույն արժեք է։ Ու այդ տրամաբանությունը պետք է ջարդել իսպառ։ Անկախ նրանից, թե քաղաքական ինչ ճամբարներում են իրեն գտնվում, սա անընդունելի է ինձ համար, որովհետև այն ամենը, ինչ ամրագրված է օրենքով, պետք է իկատարածվի։ Ցավոք սրտի ես վստահ եմ, որ այստեղ մեզանից շատերը ամենատարբեր քաղաքական ուժերից ամենօրյա բողոքների, խնդիրների, դիմումների, հանդիպումների ընթացքում սրան բախվում են։ Եվ ցավոք սրտի պատգամավորի հիմնական գործառույթները թողած դարձել է լոկալ սոցիալական խնդիրներ լուծող։ Ինչու՞, որովհետև տարբեր չինովնիկներ թերանում են։ Ես կարծում եմ, որ պետական պաշտոնյան, որը նման կեցվածք ունի, օր առաջ պետք է իր իրերը հավաքի և տուն գնա։ Մենք հայաստանյան իրողության մեջ նման պաշտոնյաների կարիք չունենք։ Ես ուզում եմ զգոնության կոչ անել, որովհետև ամենատարբեր ոլորտներում սա արմատացած խնդիր է։ Եվ այս խնդիրը պետք է արմատախիլ անել հիմնովին, որովհետև չի կարելի քաղաքացու հետ խոսել վերամբարձ տոնով, որովհետև այո, այսօր ձեր վերադասը քաղաքացին է։ Ես չեմ վախենա հենց այս քաղաքական ամենաբարձր ամբիոնից անուններ հնչեցնել, որովհետև մարդիկ, որոնք տարիներով կոռուպցիայի մեջ թաթախված են եղել, այսօր փորձում են քաղաքացիների խնդիրներին լուծում չտալ, ու կարևորը մեկնաբանել, որ գիտեք, հեղափոխական արժեքներն են սրա պատճառը, որ գիտեք, հեղափոխություն եղավ, դրա համար ձեր խնդիրները չեն լուծվում, որովհետև իրենք վստահ են, որ իրենց քաղաքական հայրերը հետ են գալու ու փորձում են այդ ռեինկարնացիան ապահովել, չի լինելու։ Ես ուզում եմ հասկանալ, որ Հայաստանի Հանրապետությունում գործելու է օրենքը, Հայաստանը օրենքի երկիր է և վերջ։ Շնորհակալություն։